Եկեք ատլասային տարբերակով փորձենք տարբերակել սպիտակ կետիկների նորմայի և ախտաբանության սահմանները, քանի որ շատ հաճախ սպիտակ կետիկները կարող են վկայել այս կամ այն տեսակ հիվանդության մասին, իսկ որոշակի դեպքերում դրանք կարող են լինել նորմայի տարբերակ և չանհանգստացնեն որևէ մեկին։ Սպիտակ կետիկները հաճախ կարող են տեղակայված լինել առնանդամի գլխիկի եզրը, երբ վերջանում է այս հատվածում, սա փակ վիճակն է, սա բաց վիճակն է, ես ծածկել եմ, հետո մյուս նկարները վերաբերվում են այլ հարցերին, ոչ այս հարցին։ Հիմա տեսեք, սպիտակ կետիկները շատ հաճախ դրանք կոչվում են պապուլաներ, պապուլաների վիդեոն իմ էջում կա, բայց դա շատ հեռվում գտնվող վիդեո է, կարող եմ անգակ չգտնեք։ Նշված հատվածում առկա սպիտակ կետիկները, եթե չեն ենթարկվում ժամանակի մեջ որևէ փոփոխության, դա նշանակում է իրենք չեն մեծանում, չեն փոխում իրենց գույնը, տեսքը, չեն շատանում կամ եւ այլն, ապա դրանք համարվում են նորմայի տարբերակ, նրանց բուժել պետք չի։ Շատ հաճախ պապուլաների այն դեպքում եւ շատ են անհանգստացնում մարդուն, կարելի է իրականացնել լազերային տարբերակով հեռացումը, բայց դա չի հետապնդում որևէ առողջական խնդրի լուծման նպատակ, այլ իրականացվում է միայն էսթետիկ տեսանկյունից։ Սակայն պապուլաներից զատ սեռական օրգանի գլխիկում, գլխիկի վրա կարող են լինել նաև կանդիլոմաները, սեռական օրգանի գորտնուկները սրածայր, որոնք իրենցից բավականին լուրջ խնդիր են ներկայացնում։ Ահա այս դեպքում պետք է եւ անհրաժեշտ է իրականացնել բուժական միջոցառումներ եւ հասկանալու առաջնահերթ խնդրի բարդության աստիճանը, որտեղ պապիլոմաները կարող են լինել նաև վտանգավոր տեսակներ, այնուհետ իրականացնել բուժական միջոցառումներ նշված խնդրից ազատվելու համար։ Շատ հաճախ մարդիկ տունը նստած ուզում են հասկանալ դա խնդիր է, թե ոչ, եւ սկսում են փնտրել ինտերնետում կամ այլ հարթակներում, Google-ում կամ YouTube-ում, փորձում են հասկանալ դա պրոբլեմ է իրենից ներկայացնում, թե ոչ։ Ինքնազննումը եւ ինքնավերլուծությունն այս դեպքում սովորաբար հակված են ձախողման կամ հակված են լինելու ոչ ճշգրիտ ինֆորմացիայի իմացությանը, որից ձեր հոգեվիճակը ավելի եւ ավելի վատանալու է։ Իմ խորհուրդն է այս պարագայում դիմել մասնագետի։ Գուցե դուք չունեք խնդիր, ուղղակի կարող եք անցնել կոնսուլտացիա, զննում եւ պարզվի, որ դուք չունեք որևէ խնդիր ու հանգիստ գնաք ապրեք ձեր համար դա եւ ֆիզիկապես եւ ֆինանսապես եւ ամենակարևորը հոգեպես ձեր վրա ավելի թեթև է նստելու, քան քննադատությունը, ինքնավերլուծությունը եւ ինքնակեղեքումը։ Այդ ամենավատ բանն է, որ դու քեզ ներսից ուտում ես, որտեղ դու չգիտես քո հարցի պատասխանները։